Երեկ Երևանում հերթական ֆորումն էր Ժող Բաստիոնի մասին։ Նիկոլն էլ ելույթ էր ունենում, թե ինչքան ժողովրդավար է դարձրել Հայաստանը։ Ժամեր անց սպանվում է ընդդիմադիր համայնքապետը։ Կեսգիշերին սպանվեցին Փարաքարի համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանը, նրա հետ իր տան բակում կանգնած ոստիկանության ծառայող Կարեն Աբրահամյանը, ևս մեկն էլ հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում է։ Երեկվա թողարկման ժամանակ հիշել էի ուսապարկերի սիրած թեզը, թե նախկինում պադյեզդներում մարդիկ էին գնդակահարում եւ այլն։ Համայնքապետը գնդակահարվել է իր տան բակում։ Սովորության համաձայն Նիկոլը արդեն վարկած առաջ քաշել է, այն է փոխկապակցվածություն Փարաքարում ձմռանը տեղի ունեցած սպանության հետ։ Կարող ենք ասել, որ այս գործն էլ գնալու է զորանոցում 15 զոհի նման Նիկոլի առաջ քաշած վարկածով։ Մենք այն կարգի քննչական համակարգ ունենք, որ եթե վաղը Նիկոլը վարկած առաջադրի, որ Փարաքարի համայնքապետը մահացել է վրաերթի հետևանքով, Նիկոլի դատախազությունը, քննչական կոմիտեն, վստահ եմ, այ այդ վարկածը կքննեն։ Չնայած որ սպանության տեսանյութն էլ կա։